Ես խոսքս ուղում եմ հիմնական զեկուցողին, նախ հիշեցնելով, որ այո, եթե այսօր մենք քննարկում ենք 21-ից 26 թվականների կառավարության գործունեությունը, ապա առանց իրավիճակի վերլուծության ծրագրի քննարկում չի լինում, ինձ թվում է դուք դա աքսիոմատիկ ճշմարտություն որպես ընդունում եք, եւ հետեւաբար ես ուզում եմ հարցիս մեջ անդրադառնալ, հետ վերադառնալ իմ գործընկերոջ Արթուր Ղազինյանի հարցին, Եվ հիշեցնել, այո, 44-օրյա պատերազմից հետո, նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրումից հետո, հանրության մեջ տարածվում է կարծիք, խեղճ հարիֆն ինչ անի, պարտությունը իր գրպանն են գցել։ Հիմա հարց։ Դուք ընդունում եք այդ մոտեցումը, արդյոք համաձայն եք, որ այդ մոտեցումը ճիշտ է։ Եթե այո, ես խնդրում եմ լրեք։ Եթե այո, Ապա, երբ հասկացաք, որ ձեր գրպանում պարտության փաստաթղթեր են գցել, եւ երբ որ հասկացաք, ինչու հանրության առաջ չներկայացրեցիք այդ ձեր գրպանում գցած փաստաթղթերը, ինչու հանրությունը տեղյակ չեղավ, դուք նման փաստաթղթերի եք հանդիպել, եւ ինչու հանրության հետ չքննարկեցիք ինչ անել ձեզ որպես ժառանգություն ստացած նման փաստաթղթերի հետ։ Եթե ոչ, ապա ընդունում եք արդյոք, որ դուք այն իշխանությունն եք, որ այս երկիրը տարակ պարտության, մեր երկիրը տարակ պարտության եւ պատասխանատուն եւ թիվ 1 մեղավորը դուք եք եւ այդ դեպքում ինչպես ինչ արժանապատվությամբ եք կարողանում շարունակել իշխանությունը այս երկրում։ Շնորհակալ եմ Տիկին Գուրեվան հարցի համար։ Նախ ես պատերազմից անմիջապես հետո եմ հայտարարել, որ ինձ համարում եմ թիվ 1 պատասխանատուն, ինձ համարում եմ մեղավոր, եւ այն ինչ որ դուք ասում եք, եւ ես հիմա նաեւ ինչ որտեղ ընդունում եմ, որ սխալ եմ արել, որ 2018 թվականին այդ ողջ ժառանգված բանակցային բովանդակությունը չեմ հրապարակել։ Եվ ես հիմա կարող եմ ընդունել դա որպես սխալ։ Եվ բայց ուզում եմ ասել, որ հենց այս ամբիոնից նաև այդ մասին եղել է հայտարարություն Սերժ Սարգսյանի կողմից 2018 թվականի ապրիլի 17-ին։ Եվ ես անդրադառնալով պարոն Աբրահամյանի, եթե չեմ սխալվում, հարցին, հենց այդ եմ ուզում ասել, որ եթե իր ասածը բարձրացած հարցը ճիշտ լիներ, ընդհակառակը մենք րոպե առաջ կշտապենք, ասենք Ժողովուրդ ջան, տեսեք, ես ուրա ասել, պետք է այդ բոլորը հանձնենք։ Ես այս ամբիոնից տասնյակ անգամ եմ ասել, այո, մենք միջև վերջին րոպեն եւ միջև վերջին վարկյանը պայքարել ենք, կռիվ ենք տվել։ Միջև վերջին վարկյանը։ Դա սխալ ենք արել, ճիշտ ենք արել։ Գիտեք, ես նույնիսկ իմ անձնական գնահատականը հիմա չեմ բարձրաձայնի, որովհետև ես բանաձև եմ առաջարկել, եւ որը նաեւ այս խորհրդանում այն ժամանակ ներկա մեր ընդդիմադիր գործընկերների եւ մեծ հաշվով բոլորի կողմից ընդունվել է, ասել եմ, եկեք գնանք, թող ժողովուրդը մեզ դատի։ Գնացել ենք, ժողովուրդը մեզ դատել է։ Հիմա չգիտենք մեղմ ավարվել մեզ հետ, թե ընդհակառակը ուղիղ հակառակը պատժել է մեզ սրանով, բայց այս իրողությունները ունենք։ Ես գիտեք իմ բանը ամենայն հարգանքով էլի ասում եմ, դուք ձեզ թվում է, որ դուք ինձ ասեք, ես մեղավոր եմ, թե մեղավոր չեմ, ես պետք է ասեմ, վայ չէ, ես մեղավոր չեմ, որ ասեք պատասխանատու ես, պետք է ասեմ, վայ չէ, ես եմ ասել, որ ես պատասխանատու եմ, այստեղ եմ ասել, նախորդ գումարման ազգային ժողովում եմ ասել, իմ ասածը ուրիշ բան է։ Ես առաջարկում եմ այն հարցերին, որոնց պատասխանը ընտրությունների արդյունքներով տրվել են, այդ հարցերին եկեք չանդրադառնանք, անընդհատ այդ կետի վրա չմնանք, եկեք ձևակերպենք օրակարգը եւ գնանք առաջ։ Ձեր նշած փունջ հարցերին պատասխանելու համար ձևավորվում է, կամ չգիտեմ, կձևավորվի քննիչ հանձնաժողով, որտեղ նուք ներկայացված կլինեք, բոլորը ներկայացված կլինեն, ելի շատերը ներկայացված կլինեն, բոլոր հանգամանքները կքննվի, բոլորի արածները ու չարածները կքննվի եւ եզրակացություն կհրապարակվի։ Հիմա դուք հարցնում եք, ես մեղավոր եմ, թե չէ, այո, մեղավոր եմ։ Եթե ասում եք պատասխանատու եմ, թե չէ, այո, պատասխանատու եմ։ Այդ պարտությունը իմ օրոք է եղել, այո, իմ օրոք է եղել։ Ինչ խղճով եմ ես այստեղ կանգնած,
Ես այստեղ կանգնած եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշման արդյունքում եւ ձեր նշած բոլոր հարցերին իմիջալոց։ Ես կներեք, ուրախալից չեմ եղել, դուք դահլիճում եղել եք, թե չէ, ես իմ ելույթում հենց այսօր անդրադարձել եմ ձեր նշած բոլոր հարցերին եւ բոլոր ասպեկտներին անդրադարձել եմ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պաստորեն, դուք արձագանքեցիք իմ ոչով գնացող պատասխանի ճյուղին, այսինքն ոչ, դուք չեք ընդունում, որ ձեր գրպանը բան են գցել, այլ դուք պատասխանատու եւ մեղավոր եք։ Եթե սխալ հասկացա, ուրեմն ընդունեցիք, որ ժողովուրդը ասում է խեղճ Հարիֆն ինչ անի, պարտությունը գցել են, ճիշտ է։ Ընտրությունը ձերն է, դուք ոնց ուզում եք։ Հիշեցնեմ ձեզ, որ դուք ելու հերուստանկերությամբ հարցազրույցի ժամանակ նշեցիք, այո, ես պատասխանատուն եմ, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորն եմ։ Հիմա նոր էստեղ հնչեցրեցիք, որ մեղավոր եք, եւ մի բան էլ եմ ուզում ձեզ հիշեցնել։ Հիշեցք ապրիլի 18 թվականին հենց իմ հարցի ժամանակ դուք այդտեղ որպես միամիտ իջևանցի ներկայանալով ասեցիք, որ այո, Արցախի հարցը լուծելուց առաջ ես կգնամ եւ հանրությանը կհարցնեմ, ինչ անել Արցախի հարցը, ինչպես լուծել։ Իմ արձագանքից հետո նշեցիք, որ այո, դուք սխալվեցիք եւ հանրաքվեք, իրականացնեք։ Նոեմբերի 9-ին եմ բունկերում հանրաքվե անցկացրեցիք, որ այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրեցիք, թե ոչ։ Տիկին Գյուրական, ես չգիտեմ, դա եթե ձեզ թվում է, որ դուք այդ բարակապակցությունը անդադ օգտագործելով ինչ որ նոր բան եք առաջադրում մեզ կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, դա ձեր խնդիրն է, բայց ես ձեր հարցադրումը համարում եմ ռետորական։ Հիմա ես ասել եմ, ես մեղավոր եմ, բայց արդյոք ես թիվ 1 մեղավորն եմ։ Ես հիմա էլ եմ այդ ասում, մեղավոր եմ, հիմա քննի չանձնաշողով կստեղծեք կամ չգիտեմ ուրիշ բաներ կհետաքննվի, դրա արդյունքում կպարզվի։ Ամեն դեպս ես ասում եմ, իմ ելույթում ախր ես անդրադարձա, ափսոս հիմա ձեռքիս տակ չի, որ մենք ես նորից մեջ բերեմ այդ կտորը։ Եվ երբ որ ես ասի, որ մենք գնացինք մեր ժողովրդի մոտ եւ ժողովրդը կատարեց արբիտրի, դատավորի, հարցը հանգուցողի իր գործառույթը, եւ դրանով ամեն ինչ ասված է։ Ես հիմա ինչ, ես գիտեք, ուղղակի նոր բան ասելու մոտիվացիա չկա, որովհետև ձեր բարձրացրած հարցերի պատասխանը ես նոյեմբերի 9-ից հետո մի քանի տասնյակ անգամ ձևակերպել եմ։